Եկեք ես կողմ միաժամանակ Պահանջում ենք Գևորգ Մելքոնյանի հրաժարականը։ Պահանջում ենք Գևորգ Մելքոնյանի հրաժարականը։ Հեռացնել! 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 Հեռացի! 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 Պահանջում ենք Գևորգ Մելքոնյանի հրաժարականը։ Որպես նախաբան Գևորգ Մելքոնյանը իհարկե պիտի հրաժարական տա։ Երևանի պետական համալսարանը մայրբուհը չպետք է ունենա ռեկտորի օգնական, ով արտահայտություններ է անում, որոնք մենք լսեցինք օրեր առաջ, հա, ինչպիսի նախարգելակցիները բերեք, չգիտեմ, զորքը բերեք եւ այլն եւ այլն։ Սենց բաներ չպիտի լինեն Երևանի, սենց բաներ ընդհանրապես չպիտի լինեն Հայաստանում, բայց քանի որ մայրբուհը իդեալում պիտի օրինակ ծառայի առհասարակ արժե համակարգերի եւ այլն, մենք հույսով ենք, որ նման մոտեցումները ուրեմն չեն լինելու օրինակ ուրեմն մյուսների համար եւ Գևորգ Մելքոնյանի նմանները չեն լինելու մայրբուհում առհասարակ։ Հիմա ինձ տեղ կողքից հիշեցրեցին, որ ախալքալակցիների անունը պետք չի տալ, որովհետեւ բոլոր ախալքալակցիները չեն, որ մասնակցում են այն խայտառակ գործողություններին, աղջիկ քաշքշողներին։ Ես իհարկե համաձայն եմ, մի քանի մարդկանց անպատեհ պահվածքը, այն որ մի քանի մարդիկ ուրեմն աղջիկ են քաշքշում, դեռ հիմք չի մտածել, որ բոլոր ախալքալակցիներն են տենց, ոչ, բացարձակապես։ Բնականաբար, ինչպես ցանկացած հայ, այնպես էլ ախալքալակցիները մեծամասնությամբ կարգի մարդիկ են։